Schampan vor ein Sperr auf Bett. Yer gung madem, tram yer van desu are. Da shnap zu tian, shampan madem. Պատմության արհավիրքները, մեր ազգին բաժին հասած ողբերգությունների շարքն ու հայության օտար երկրներում հաստատվելու պատմական շղթան զուգորդվում են հայ հեղափոխական դաշնակցության հիմնադրման, ապա տասնամյակների ընթացքում կատարած ահռելի աշխատանքի հետ։ Նրանք, ովքեր երբևէ տարակուսել են հայ հեղափոխական դաշնակցության անելիքի նկատմամբ, հետևողականորեն պիտի ուսումնասիրեն հայկական սփյուռքի պատմությունը, մանրակրկիտ արժևորեն դաշնակցության դերը ազգային ինքնության պահպանման գործում ու գիտակցեն պարզ ճշմարտությունը, որ դաշնակցությունն անբաժանելի է հայ ժողովրդից, որովհետև ոսկորը ոսկորից է, արյունը արյունից։ Այսօր կրկին հանդիպելով հեռուստատեսային ձևաչափով հայ հեղափոխական դաշնակցության տարեդարձը 131 ամյակն առիթ ենք դարձրել վերհիշելու, բարձրաձայն մտորելու և իհարկե նորովի արժևորելու այն, ինչը մեզ դաս է մնացել պատմական ծանր փորձություններից հետո։ Որքան աժմիական ու տեղին կհնչեն այս օրերին դաշնակցության ղեկավար փաղանգի գաղափարական մարտիկ Սարգիս Զեյթլյանի հետևյալ մտածումները լույս տեսած դաշնակցության պաշտոնաթերթ դրոշակում։ Ոչ մեկ քաղաքական արևելում, ոչ մեկ ուղղություն ըստ ինքնիան նախապայման է։ Նախապայմանը մեր հիմնական շահերուն և ձգտումներուն գիտակցությունն է։ Այդ շահերուն և ձգտումներուն հավատարմությունն ու անշեղ հետապնդումը ամեն ատեն, ամեն տեղ, ամեն ձևով։ Ահա թե ինչու ոչ արևելքի հետ ենք ըստ ամենայնի և ոչ այլ արևմուտքի հետ ըստ էության։ Որովհետև համոզված ենք, որ հայ ժողովրդի գերագույն շահերի ապահովությունը արտաքին արևելումի հայց չէ անպայման, այլ գլխավորաբար ներքին ամրության։ Այսօր վտանգված է մեր հայրենիքն ու պետականության անկախությունն ու ինքնիշխանությունը, և հայ քաղաքական միտքը հատկապես հետ պատերազմյան Հայաստանի ալեկոծ իրականության մեջ կտատանի արևելյան և արևմտյան արևելումի միջև ընտրություն կատարելու օղակի մեջ։ Ներկա պահի լրջության ընկալումով և գիտակցությամբ է, որ Հայաստանի իշխանությունները պարտին իրենց շուրջ համախմբել Հայաստանի բոլոր քաղաքական ուժերին, ստեղծեն ներքին ամրություն դիմագրավելու արտաքին սպառնալիքները, ազգի բոլոր ներուժը բացառապես հայրենիքին ի նպաստ դնելու առաջադրանքով։ Ժամանակն է արդեն, որ Հայաստանի խորհրդարանը օրենսդրական համապատասխան որոշումներով առավել կարելի և հեզասահ դարձնե սփյուռքահայության լիարժեք մասնակցությունը Հայաստանի կառավարական թե պետական համակարգին մեջ։ Այսօր արևմտյան Ամերիկայի հայ համայնքը հանդիսանում է սփյուռքահայության ամենակազմակերպված բազմակողմանի կարելիություններով ու մարդուժով օժտված գաղութներից մեկը, որ իր միջոցները անսակարգ ծառայեցնում է հայրենիքի թե սփյուռքի տարբեր շրջանների կարիքներին հասնելու համար։ Հայ հեղափոխական դաշնակցությունը, ինչպես սփյուռքի մեջ ամենուր, նաև այս ափերի վրա գործոն ներդրում է ունեցել հայության գոյատևման, կազմակերպման և հարաչադիմության աշխատանքին։ Մեր գաղութի բազմաշերտ ու տարաբնույթ կազվածքի
ինչպես նաև մտայնության տարբերությունների և երբեմն հակասական կեցվածքների բերումով հայության հավաքական աշխատանքը երբեմն տեղատվություն է ապրած։ Բայց շնորհիվ փոխադարձ շփումների և շարունակվող համագործակցության կհավատանք, որ այդ տարբերությունները պիտի վերածվին գաղութի առավել հզորացման և համագործակցության գործոնի։ Հայաստանի, Արցախի և հայության ընդհանուր դատին ծառայող հայ դատի հանձնախմբի տեղական նահանգային թե համաամերիկյան մակարտակի քաղաքական և քարոշչական աշխատանքը ստացած են նոր ուժականություն և արձանագրած նոր հաջողություններ։ Այսօր ավելի քան երբեք շոշափելի են ամերիկյան իշխանությունների հայանպաստ կեցվածքը, թե հայոց ցեղասպանության ճանաչումով, թե Հայաստանի հանդեպ ավելի նպաստավոր քաղաքականության որդեգրումով։ Սիրելիներ, արդեն կմոտենանք տարվան ավարտին։ Ծանր էր անցկացրած տարին։ Մասնավորապես Արցախի 44-օրյա պատերազմի բերած հողային և մատաղ կյանքերու կորուստներով։ Կխոնարհինք մեր նահատակ զինվորների հիշատակին առաջ։ Վիրավոր մեր զինվորներին կմաղթենք ապաքինում և գերեվարված զինվորներին վերադարձ մայրենի տուն։ Այս պայմաններում բոլորեցինք Արցախի անկախության հռչակման 30-րդ տարին։ Պարտավոր ենք վերանորոգել մեր ուխտը, վերագտնել մեր ուժականությունը, վերականգնելու և առավել հզորացնելու Արցախի պետությունը, բարելավելու արցախցիի կյանքի պայմանները, նաև անխորտակելի դարձնելով մեր հայրենիքի սահմանները։ Իրավունք չունենք ընկրկելու և հուսահատելու։ Պիտի գոյատևենք ու շարունակենք ազատության մեր պայքարը Քրիստափոր Միքայելյանի ներշնչող «Հարատև կռիվ» պատգամը ունենալով որպես նշանաբան։ Կեց է Հայաստանի ու Արցախի հանրապետությունները, կեց է հայ ժողովուրդը։ Դաշնակցությունը ծնվեց Արարատյան երկրում։ Հասակ առավ Թուրքիայի լծի տակ ու աշխարհով մեկ տարածվեց թևերի տակ հավաքելով իր անտուն զավակներին, որ բախտ էին որոնում երկրամասից երկրամաս, օվկիանոսից օվկիանոս։ Ստեղծման պահից սկսած գտնվել է Հայաստանում իշխող օտար վարչակարգերի հետ դիմակայության կամ էլ ներազգային ու ներքաղաքական պայքարի առաջին գծի վրա իր ողջ պատմության ընթացքում հայ իրականության մեջ շարունակելով մնալ իբրև քաղաքական ներկայություն։ Այդ հանգամանքը բավականին բարդացրել է Հոյիդա պատմության տարբեր հանգրվաններին բնորոշ գործելակերպի ու գաղափարախոսության առանձնահատկությունների բացահայտման խնդիրը։ Բավական չէ միայն ուսումնասիրել Հոյիդայի հիմնադրումը, բավարար չէ ուսումնասիրել առանձին գործիչների ծանր անձնուրաց պայքարը։ Պետք է ուղղակի գիտակցել, որ այս կուսակցությունը հայ քաղաքական ու փիլիսոփայական մտքի ձևավորման գործում ահռելի ներդրում է ունեցել։ Հոյիդայի պատմությունը զուգորդվում է ներազգային ու միջպետական բարդ, երբեմն նույնիսկ բախումներով լեցուն շղթայի հետ։ Հայ ժողովուրդը կանգնել էր բնաջնջման եզրին։ Որևէ արտաքին ուժ չէր կարող միջամտել։ Ներսում կրկին պառակտում էր, այնինչ հարկավոր էր կտրուկ գործողությունների դիմել հայ ժողովրդի փրկության համար։ Արևմտահայության հալածանքներն ու իրավունքների ոտնահարումը սուլթանական Թուրքիայում դրդում էին հեղափոխական գաղափարների ու համահայկական պայքարի։ Հեղափոխությունը նախ գործ է, հետո գաղափար։ Այս է ճշմարտությունը։ Ավելի ճիշտ, հեղափոխությունը գործ է գաղափարի համար։ Այս հավատամքն ուներ հայ հասարակական քաղաքական գործիչ Ստեփան Զորյանը, ով 131 տարի առաջ իր ընկերների հետ դարձավ հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցության հիմնադիրը։ Քրիստափոր Միքայելյանը, Սիմոն Զավարյանը և Ռոստոմը, նույն ինքը Ստեփան Զորյանը, քաղաքական պայքարի հարուստ փորձ ունեին և գիտակցում էին Արևմտյան Հայաստանի ազատագրության համար պայքարող բոլոր ուժերին միավորելու ժամանակի հրամայականը։
Այսպես էլ 1890 թվականին երեք ընկերների հիմնադիր ժողովները գաղափարից դարձան գործ, գործից համահայկական կուսակցություն, որի ուժը, ազդեցությունն ու կատարած աշխատանքը տասնամյակներ անց պիտի արժևորվեին մարդկանց ու պետությունների կողմից։ Պատմականության սկզբունքը եւ ազգային շահերի ընկալումը իբրև պետության գիտակցված պահանջմունքներ հնարավորություն են տալիս արցանագրել այն ակնհայտ փաստը, որ ազգային կուսակցությունների ձևավորման գործընթացի եզրափակիչ օղակը, իսկ 1890-ական թվականների կեսերից նաև հայ ազատամարտի առաջատար ուժը դարձած հայ հեղափոխական դաշնակցությունը հանդիսացել է ողջ հայ ազգային ազատագրական շարժման գաղափարների ու նպատակների առավել ամբողջական կրողը եւ 1918 թվականին դրանք հայոց պետականությունը փոխանցող ուժը։ Այս ամենը սակայն հնարավոր չէր լինի առանց ժողովրդական լայն աջակցության։ Պետականությունից զրկված ու բնաջնջման եզրին կանգնած աշխարհի հայությունն ամբողջությամբ պատրաստ էր միանալ պետականաշինության ամենածանր ու պատասխանատու աշխատանքին։ Ժողովուրդն ինքն էր առաջնորդն ու ուժը, եւ ինքն էր զորեղացնում դաշնակցությունը որպես միավորող, տեսլական ունեցող ու ազգային արժեքներին հավատարիմ կուսակցություն։ Թեև Հայաստանի առաջին հանրապետությունում բազմակուսակցական համակարգ էր, սակայն Հոյիդան այստեղ առաջատար քաղաքական ուժ էր, եւ հենց նրա ներկայացուցիչներն էին հաջորդաբար գլխավորում հանրապետության կառավարությունը։ 1920 թվականին իրադրությունը հանրապետությունում խիստ վատացավ, ակնհայտ դարձավ խորհրդային Ռուսաստանի եւ Քեմալական Թուրքիայի մերձեցումը։ 1920 թվականի աշնանը բռնկված թուրք-հայկական պատերազմի ժամանակ Հայաստանը մեկուսացվեց, նրան լքեցին արևմտյան դաշնակիցները, օգնության չհասավ նորաստեղծ ազգերի լիգան, որի կազմի մեջ աշխարհի խոշորագույն ու ազդեցիկ պետություններն էին։ Իր ճնշումն ուժեղացրեց նաև խորհրդային Ռուսաստանը։ Պատերազմում պարտվելով Հայաստանը ստիպված ստորագրեց Ալեքսանդրապոլի պայմանագիրը, որով տարածքային մեծ կորուստներ գրեց։ Միաժամանակ կառավարությունը հայտարարեց, որ հրաժարվում է իշխանությունից եւ այն հանձնում բոլշևիկներին։ Մինչ այդ խորհրդային Ադրբեջանում կազմակերպված Հայաստանի ռազմահեղափոխական կոմիտեն կարմիր բանակի զորամասերի հետ անցավ հանրապետության սահմանը եւ Հայաստանը հրճակեց խորհրդային հանրապետություն։ 1921 թվականի փետրվարյան հակախորհրդային ապստամբության պարտությունից հետո Հոյիդան իր գործունեությունը հիմնականում շարունակեց արտասահմանում։ Եվ թեև կուսակցությունն ու բոլոր գործիչները պատրաստ էին իրենց ներուժն ու կարողությունները ներդնել հանուն հայրենիքի վերաշինության, միևնույն է, խորհրդային Հայաստանում բացառված էր Հոյիդայի հետ որևէ բանակցություն վարելը, համագործակցելը։ Որոշվել էր, պետք էր հաջորդիվ հայկական սփյուռքում հետևողականորեն հայապահպան կազմակերպչական աշխատանք տանել, ուժերն ուղղել բարեգործական, մշակութային, կրթական, մարզական, երիտասարդական եւ այլ կազմակերպություններ հիմնելու։ Այդպես միայն կարելի կլիներ հային հայ պահել, պահանջատեր մնալ, ազգի ինքնորոշման, սեփական դիմագիծը պահպանելու, ազգային արժեքներով հայ սերունդ դասյարակելու առաքելություն իրագործել։ For 131 years, the ARF was born to serve the Armenian people and instill in them that we, as Armenians, have the right to topple centuries of oppression to live freely on our lands. This mandate by the ARF was to ensure that every Armenian was able to exercise their inalienable right to determine its own fate and be able to have a homeland on its ancestral lands. It was with this belief and conviction that the ARF marshaled the Armenian people to fight for independence, ultimately ushering in Armenia's independence and establishing the Republic of Armenia on May 28, 1918. The first Armenian Republic and the institutions guiding its democratic and socially just government were seared in the minds of generations of Armenians, both in the diaspora and the homeland, and allowed us to seize and welcome the opportunity when independence came knocking in 1991. Today, the very existence of our homeland is threatened as our enemies, Turkey and Azerbaijan, continue to unleash their genocidal policies against Armenians in Artsakh and Armenia. The same principles and conviction that guided the ARF to lead our nation
to establish a homeland over a century ago still remain vital in the current challenges facing our nation and must become the unifying force for our nation to not only rebuild, but to ensure that Armenia is safeguarded. The past year was fraught with difficulties, especially as the consequences of the 44-day war in Artsakh compounded the already declining socio-economic strain brought on by the pandemic. For Armenians, the challenge is not to simply ensure that our society is healthy, but to guarantee that the future of our homeland is not compromised. The time is now for all political forces to come together and find a solution that best benefits the Armenian nation. The diaspora must become an active stakeholder in this process. Thus, Armenia's parliament must begin passing legislation that will enable the diaspora's participation in Armenia's political life. It's not just about providing resources, but it's also about creating policy that truly benefits the people. The Western United States is home to the largest Armenian community in the diaspora. It has and continues to be one of the most organized and resourceful. Its diversity is an asset harnessed by the ARF in order to create and elevate a common ground around the most vital issues impacting our nation. One of the examples of that cooperation is the success of the ANCA and its Western Region affiliate, whose work with local, state, and federal officials has yielded positive results, the culmination of which was this year's recognition of the Armenian Genocide by President Biden. Despite the heavy toll of the war, Artsakh marked the 30th anniversary of independence, making it abundantly clear that the people of Artsakh are not willing to relinquish what they gained by the sacrifice of their blood. We must reaffirm our commitment to build and strengthen Artsakh's statehood and create better living standards for the people of Artsakh. We must work to make the borders of Armenia and Artsakh even more inviolable. The ARF is and continues to be that singular force that is guided by a strong belief and ideology predicated on fighting for justice for the Armenian people, and we are committed in advancing the just aspirations of the Armenian nation. Long live Armenia, Artsakh, and the Armenian people. Հիմնադրման օրվանից ի վեր կուսակցության ապակենտրոն գործունեության շնորհիվ արագ ընդարձակվեցին նրա աշխարհագրության սահմանները դառնալով նախ հայ ազգային ազատագրական շարժման առաջատար ուժը։ Ապա նաև 1890-ականների երկրորդ կեսին արևմտյան Եվրոպայում, Ամերիկայում, Եգիպտոսում եւ այլ երկրներում ձևավորված իր կառույցների շնորհիվ Հոյիդան դարձավ առաջին համահայկական քաղաքական կազմակերպությունը։ 1895 թվականին, երբ Միացյալ Նահանգներում բնակվում էր շուրջ 60,000 հայ, համայնքային կյանքը կազմակերպելու և տեղի հայերին համախմբելու անհրաժեշտություն էր առաջացել։ Միացյալ Նահանգներում բնակվող հայության առաջին կազմակերպությունների շարքում էր նաև հայ հեղափոխական դաշնակցությունը, որի շնորհիվ դրվեցին Ամերիկայի հայության քաղաքական ինքնակազմակերպման առաջին հիմքերը։ Տարիների խորքից հայ հեղափոխական դաշնակցության հսկայածավալ աշխատանքներն արժևորելու համար հարկավոր է նախ պարզ գիտակցումը, որ հիմքում հայրենիքի, պետականության հզորացումն է։ Այս առաքելության իրագործումը մեծապես կարևորվում է նաև Արևմտյան Ամերիկայի հայ հեղափոխական դաշնակցության կողմից, որն իր խոշոր սոցիալական, մշակութային, կրթական ու բարեգործական ծրագրերով շարունակում է կուսակցության 131-ամյա հաղթական ճանապարհը։ Ծառայել հայրենիքին, Սփյուռքին ու հայ ժողովրդին։ Աշխարհ սարսեց հայ ուղղը Ha
պատմենք ձեզ Թայլանդի մահը գինիրից, ընկեր ջան գինիրից, խմողացան ուշանուշ, խմողացան ուշ. Դաշնակցություն ժողովարեց, շուն Թայլանդի մահ որոշեց, թեյլերան էլ իրագործեց գինիրից, ընկեր ջան գինիրից, Խմողացան ուշանուշ, խմողացան ուշ Սարկեց շախտին պրեց գերդին գինիրից, ընկեր ճան գինիրից, խմողացան ուշանուշ, խմողացան ուշ. Շուտայլատի կծին հորը, լուրը հասա պորնիկը մորը, գենց է հայոց կամավորը գինիրից, ընկեր ճան գինիրից, խմողացան ուշանուշ, խմողացան ուշ. Գեծ է հայոց կամահորը գինիրից, ընկեր ճան գինիրից, խմողացան ուշանուշ, խմողացան ուշ. Դաշնակցության առաջին մանիֆեստում ասվում է. Պատմական ճգնաժամի միջոցին առաջին հարցը, որ պետք է զբաղեցնի ամեն մի լուրջ հայրենասերի, այդ բոլոր հեղափոխական ուժերի միության և դաշնակցության հարցն է։ Ահա այսպիսի մի աղետ էր Արցախի 44-օրյա պատերազմը, որը մեր նորագույն պատմության մեծագույն ողբերգություններից մեկը դարձավ։ Հազարավոր զոհեր, կորուստներ, ընդհուպ մինչև պետականության վտանգում, թուրք-ադրբեջանական համատեղ հարձակումները, նենգ ու դավադիր միջոցներով մեր պատմական հողերին տիրանալու ծրագիրը կրկին հյուծեցին ու պարակտեցին մի ամբողջ ժողովրդի։ Պատերազմ, որի ողբերգական հետևանքները դեռ երկար կմնան ազգիս հետ։ Մինչև արյան վերջին կաթիլը հայրենիքի ազատության համար կռիվ տվող զինվորների կողքին կանգնեցին նաև դաշնակցական ընկերներ, որոնց անունները հարատև կմնան մեր մտքերում։
ուշներ գույր, արգեն են դարձյալ, որն ու մի էլ ար, ու խրամատն է հարաջում սարգից, մահաբեր ու բի հզոր պայտունից, ու խրամատն է հարաջում սարգից, Zor mai tunit ari ari arabot girjeli gazanovari daverit takunari ulur sogir mer babak serderi Գրոհի ելնում ենք մարդի, վրեշն է վահան մեր ախոտ սրդի, համախնկում ենք ու զարգերով հուժգու, կանխում ենք դարձյալ դավը թշնամու, առաջ ենք մղբում ու զարգերով հուժգու, կանխում ենք դարձյալ դավը թշնամու, արի Հավարի ու ջերմո պայցար արևի, պարվիր վերկերին մեր արնածոր։ Ասմել դիրկերին շուրդին, ու հետևում է հերտական սոհին, տղեր կխոցվում է լուր ու անցնասո, բայց կանգուն ենք դեր հողն է անարիկ, տղեր կզոհվում է լուր ու անխրով, բայց կանգուն ենք դեր հողն է անարիկ, արիկ Հատուկ հարգանքի տուրք 2021 թվականին կյանքից հեռացած դաշնակցական ընկերների Հավերժ հիշատակին։
Պատերազմի ծանր օրերին Արևմտյան Ամերիկայի հայ հեղափոխական դաշնակցությունը կրկին ցույց տվեց իր զորեղ դիրքն ու բռունցք դարձավ հանուն հայրենիքի։ Զանգվածային բողոքի ակցիաներով, ցույցերով ու հացադուլներով իրականացված ամբողջ արշավը հայության ձայնը բարձրացրեց, տեղական ու միջազգային լրատվամիջոցների ուշադրությունը սևեռելով թուրք-ադրբեջանական ահաբեկչական պատերազմի վրա։ Իսկ դա կործանիչ, ցեղասպան մի կռիվ էր, որում թշնամին անխնա օգտագործում էր նաև միջազգային բոլոր նորմերով հարգելված զինատեսակներ։ Արևմտյան Ամերիկայի հայ համայնքը ոտքի կանգնեց։ Հոկտեմբերի 11-ին 100 հազարից ավելի հայեր դուրս եկան հաղթանակի քայլերթի, եւս մեկ անգամ ցույց տալով միասնության ուժը, հայի ոգին, մեր պայքարի արդարացիությունը։ Սա ամուր կամքի, ուժի, օվկիանոսի այս ափին ազդեցի կեցվածքի եւ հայրենիքի փրկության առաքելությունը անձնվեր ծառայելու դրսևորում էր։ Այս օրերին, երբ սահմանին թեժ մարտեր էին ընթանում, իսկ երկրում աստիճանաբար սրվում էին հումանիտար հարցերը, ՀՅԴ-ը Արևմտյան Ամերիկայի կենտրոնական կոմիտեի նախաձեռնությամբ ու նրա հարակից կառույցների, ինչպես նաև համայնքում գործող այլ քաղաքական, հասարակական ու մշակութային կազմակերպությունների միասնական ուժերով սկսվեց մարդասիրական խոշոր ծրագրեր իրականացնելու աշխատանքը, ով ինչպես կարողանում իր աջակցություններ ցուցաբերում, որովհետև հայրենիքը փրկել էր պետք։ Առաջին օգտագործման պարագաներից մինչև անհրաժեշտ դեղամիջոց ու հագուստ հավաքվում ուղարկվում էր Հայաստան։ Ամենածանր ու օրհասական պահին, ամենակարևոր ու պատմական նշանակության ժամանակներում դաշնակցության դերն առավելապես կարևորվել է։ Կենսական աջակցություն տրամադրելուց մինչև կրթական, դասյարակչական աշխատանքներ, համախմբման խոշոր նախաձեռնություններ ու ազգային ինքնության պահպանման առնչվող աշխատանքներ, այսպիսին է Արևմտյան Ամերիկայի հայ հեղափոխական դաշնակցությունը, որը մեծապես կարևորել է նաև տեղեկատվական աջակցության ապահովումը։ Տեղեկատվական աշխատանքների իրականացման հարցում իր մեծագույն նպաստն ունի նաև ասպարեզ պաշտոնաթերթը, որը ներկայումս հայկական ամենամեծ ընթերցումն ունեցող օրաթերթերից մեկն է աշխարհում։ Ասպարեզը սկսեց հրատարակվել Ֆրեզնոյում հեռավոր 1908 թվականին։ Արխիվում պահվող առաջին համարները թերթելիս մի ամբողջ դարաշրջանի պատկերն է բացահայտվում, բայց աննկատ չի մնում տողատակում ձևակերպումները, ինչպիսին պետք է լինի նոր որպես ազգային փոքրամասնություն ու ակտիվ համայնք ձևավորվող ժողովրդի դիմագիծը օտար երկրում, ինչպիսին պիտի լինի կյանքը եւ կազմակերպչական ինչ առանձնահատկություններ կան այստեղ։ Պատասխանները տալիս էր ասպարեզը, որն իր կազմավորումից ի վեր հենց այդ աշխատանքի կարևոր գործառույթներ իրականացնում, խոսելով ամեն մի ընթերցողի հետ, նաեւ նրանց լսելու միջոցներ ևս ստեղծելով։ Today, ASPAREZ is the oldest and largest Armenian bilingual publication in the United States. It started in Fresno, California, where our burgeoning community was growing and advancing at a rapid pace, and the need for a publication to have the community stay abreast of issues both within the United States as well as the homeland was an imperative for the growing community. ASPAREZ, 113 years later, continues to serve that same mission of informing the community, of becoming the mirror to the community, as well as serving as the most critical bridge between the diaspora and the homeland. ASPAREZ-ը լուսաբանեց հայոց եղեռնի ողբերգական դրվագները, հպարտությամբ ազդարարեց առաջին հանրապետության հիմնադրման լուրը, ցավով խոսեց հայրենիքի խորհրդայնացման մասին, ժողովրդից բարձր հաղթական աղաղակեց անկախ պետականության հռչակման մասին։ Անդրադարձավ Ղարաբաղյան պատերազմին ու կրկին ցավով գրեց Արցախյան 44-օրյա պատերազմի ոթը։ Ու այսպես դարից ավելի, որպես հայ հեղափոխական դաշնակցության Արևմտյան Ամերիկայի կենտրոնական կոմիտեի պաշտոնաթերթ, հավատարիմ մնալով ազգային գաղափարախոսությանն ու պետականության հզորացման առաքելությանը, ասպարեզի էջերում գլխավորը մնացին հայրենիքը, Սփյուռքն ու Արցախը։
1994 թվականին հասպարեզն անցավ նաև օնլայն հրատարակության, իսկ պաշտոնական կայքը գործարկվեց 1997 թվականին։ Կարճ ժամանակ անց այն դարձավ ամենամեծ այցելություններ ունեցող պորտալներից մեկը, որտեղ վարկյանների տարբերությամբ լուրը հրապարակվում է երկլեզու։ Այցելությունների թիվն ամսական 500,000-ից ավելի է, բովանդակությունը նույնը, ամեն ինչ հանուն հայության ու հայերի մասին։ Ասպարեզ has become an institution in the community. Ասպարեզ was there, for example, to rally the community behind concepts of building churches, institutions, community centers, and especially Armenian schools, where the need for educating our new generation became that rallying cry for the survival of the Armenian community and, of course, the Armenian nation. In 1965, while our Armenians around the world came together to demand justice for the Armenian genocide, Ասպարեզ became the leading newspaper to cover the events happening here in the Western region, and also became that entity that brought together the community, so in 1968 we can have an Armenian genocide memorial erected in Montebello, California, serving as the first memorial in the United States to mark the genocide. As the 70s progressed, and as our communities in various parts of the Middle East were embroiled in crisis, Ásparéz became that arena through which the community was sensitized about the needs of our brothers and sisters in Lebanon, in Syria, in Iran, and elsewhere, becoming that point where the community understood the need to preserve those other areas and to help our brothers and sisters. As the Armenian American community grew in the Western United States, the need to expand Ásparéz became an imperative. In 1970, Ásparéz moved its operations from Fresno to Los Angeles and also started the English language publication to cater to a new generation of Armenians that didn't necessarily speak or understand Armenian. But the English language section also served another need, to serve the non-Armenian stakeholder communities, such as political officials and other media, who would look at Ásparéz and continue to do so, to understand the pulse of this community, what issues this community is concerned about. In 1988, when the devastating earthquake rocked Armenia, Ásparéz became the focal point of rallying the community to support our brothers and sisters in need in Armenia. You have to understand, at the time, Armenia was still behind the Iron Curtain. For us, the dream of having contact with our countrymen in Armenia was simply that, a dream. The earthquake opened the window into an unknown reality, but very quickly our work to provide assistance to Armenia became our everyday rallying cry. That, of course, was immediately preceded by the Qarapakh movement in February of that same year. So in that year, Armenia not only became an aspect that we had written about, but it became a tangible reality, and Ásparéz brought that to our living rooms on a daily basis. When Armenia regained its independence and the Artsakh War raged, we were the entity that rallied the community to support the movement and the war. And at the end, we had victory. And throughout the years, as the community has grown, we have been able to also adapt to that growth and cater to the needs of a larger community. As technology also advanced, Ásparéz was able to cope with that in order to ensure its continuation and its survival.
Այսօր ասպարեզն իր տեղն ու դիրքն ունի համայնքային կյանքում այնպես, ինչպես ցանկացած այլ մշակութային հասարակական կենտրոն։ Փոփոխվող կյանքի թողուբոհում ասպարեզը շարունակում է հավատարիմ մնալ իր ավանդույթներին աշխարհով մեկ, մնալով հայությանը վերաբերվող արժանահավատ ու օբյեկտիվ տեղեկատվական աղբյուր։ Staying true to the traditions of the ARF press, Asparez has been that entity that has always pursued the principles, ideals, and goals of the Armenian Revolutionary Federation. Its pages have been filled with diverse opinions regarding critical matters impacting not only our community, our country, but our entire nation. Asparez has also played a role in rallying participation by the community in the American political system, encouraging and empowering Armenian Americans to get out the vote, be that in local, state, or federal races. Today, the Armenian American community is a vibrant part of the electoral process, and Asparez has played its modest yet important role in that reality. Today, Asparez continues to be that number one source of information. Here in the United States, readers read Asparez to become acquainted with what is going on a daily basis. In Armenia, our audience reads Asparez to understand how the diasporan majority views the critical issues that are impacting our homeland on a daily basis. In the American community, Asparez is read for them to realize what the needs and aspirations of our communities are, and we see on a regular basis public officials and other stakeholders in the community using Asparez on their social media platforms to advance their messages regarding some of the important issues. During last year's war, Asparez became a 24/7 operation through our news gathering, but more important, providing comprehensive information at a critically confusing time for our nation became what drew our readers to our pages, our websites, and our other platforms. Asparez continues to be the same newspaper that started in 1908 in Fresno through its modest beginnings. We have maintained the same commitment to serving our community by providing factual information and by providing succinct news and information to our community. We remain committed to that mission, and because of that, Asparez will persevere, hopefully, for another century or more. Արևմտյան Ամերիկայի հայ համայնքը հայկական սփյուռքում առանձնանում է իր կազմակերպվածությամբ, համախմբվածությամբ։ Դա հնարավոր է եղել այստեղ գործող քաղաքական, մշակութային ու հասարակական կառույցների փոխգործակցությամբ, համատեղ ներդաշնակ աշխատանքով եւ հայրենիքն ու սփյուռքը զորեղացնելու հստակ նպատակին ծառայելով։ Հայաստանի, Արցախի ու աշխարհասփյուռ հայության ընդհանուր շահերը պաշտպանելու, հայկական հարցի բոլոր ասպեկտներն արդիական պահելու եւ իհարկե հայանպաստ նախագծերի իրականացման տեսանկյունից մեծապես տարբերվում է Ամերիկայի հայ դատի հանձնախումբը։ Այն ակտիվ գործունեություն է ծավալում տարբեր ոլորտներում, ներգրավված լինելով քաղաքական կրթական ծրագրերով։ Հայ դատի հանձնախմբի ակտիվ ջանքերով է, որ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենն իր ապրիլ 24-ին ուղերձում կիրառեց հայոց ցեղասպանություն եզրույթն ու աշխարհին ցույց տվեց, որ ժողովրդավարության եւ արդարության վերականգնման համար տարվող տասնամյակների մեր պայքարը իր արդյունքը տալիս է։ Դաշնակցական աշխարհասփյուռ կառույցները, գաղափարական կենտրոնացում, կազմակերպական ապակենտրոնացում եզրույթով իմաստավորեցին եւ շարունակում են իմաստավորել այս հսկայական եւ ազդեցիկ ընտանիքի ապակենտրոնացումն ու ճկուն գործունեությունը։
գործունեություն ոչ թե անհատական ու եսի թե լադրանքով, ոչ թե հանուն քաղաքական մարտավարության եւ սակարկությունների, այլ հանուն ազգային եւ մարդասիրական գաղափարների, հանուն ազատ, անկախ, միացյալ, ժողովրդավար եւ ընկերվարական Հայաստանի, հանուն հզոր հայազգի։ Ըստ էության դաշնակցության ծնունդը մի կողմից ազգային ազատագրական շարժմանը բնորոշ միտում էր, մյուս կողմից քաղաքական մտքի ու գիտակցության զարթոնք, դեպի անկախ պետականություն տանող ճանապարհ, որի հիմքում ազգային ինքնության, միասնականության եւ հայրենիքի զորեղացման առաքելությունն էր։ Արժեքներն ընկերվարական էին ու կան մինչեւ այսօր։ Ընկերվարության ճանապարհով է, որ մարդկության քաղաքական, տնտեսական եւ ընկերային զարգացում նոշտվում է արդար եւ համերաշխ հարաբերություններով։ Ընկերվարությունը ձգտում է ինչպես անհատի եւ նրա աշխատանքի ազատագրությանը, այնպես էլ ազգերի իբրև հավաքական անհատականությունների ամբողջական ազատագրությանը, անկախությանը ու գերիշխանությանը եւ նրանց համերաշխ համակեցությանն ու իրավահավասար գործակցությանը։ 131 տարի գործելով այս սկզբունքներով, հավատարի մնալով իր առաքելությանը, Հոյիդան ապագայի համար էլ սահմանել է անշեղ ճանապարհ։ Իր բոլոր ուժերով նվիրվել բովանդակ հայ ազգի քաղաքական, տնտեսական, ընկերային եւ մշակութային շահերի պաշտպանությանը, հանուն ազատ հայի, ազատ քաղաքացու եւ ազատ հայրենիքի կերտման։ Վերդաշնակցության, ձածանի ընդեմ բռնագալության, արինոտ դրոշ, վերդաշնակցության, ձածանի ընդեմ բռնագալության, ույսով լեցվեցավ սիրտը հայության, երգը բադեց կայսեր Օսմանյան, ույսով լեցվեցավ սիրտը հայության, Երգը բադեց կայսեր Օսմանյան, ույսով լեցվեցավ սիրտը հայության, Երգը բադեց կայսեր Օսմանյան. Կասունք գոչենք միացայն, սրդակին գոչենք գեծե Հայաստան, արի կայկասունք գոչենք միացայն, սրդակին գոչենք գեծե Հայաստան, գեծե Հայաստան եւ ազատություն, հայրենյաց պաշտպան վերդաշնակցություն, դաշնակցությունը ախտեց սուլտանին, Նոր արև նոր կյանք բարգեց հային, դաշնակցությունը ախտեց սուլտանին, Նոր արև նոր կյանք բարգեց հային. Գյուղ դիդակ չմնանք հայեր, Հերիք է հայուն այս կան համբեր է, դուրք յոլութի դակ չմնանք հայեր, Հերիք է հայուն այս կան համբեր է, բոլչը ծար է մեզ անկու տշնամին, մինչ է որ հաստի մեր նվադակին, սիրենք միություն, ճանենք բադություն, Միշտ բարձր վահենք Հոյիդանում, սիրենք միություն, ճանենք բադություն, Միշտ բարձր վահենք Հոյիդանում, սիրենք միություն, ճանենք բադություն, Միշտ բարձր վահենք